Ողջույն, սիրելի ընկերներ, ինչպես խոստացել էի, նախընտրական քարոզարշավի այս ընթացքում փորձեմ ամեն օր ավարտել Facebook-յան ուղի եթերով։ Սա արդեն կարծեք թվով 6 կամ 7-րդ եթերն է, բավական հաջող քննարկումներ ենք ունենում մեր ընկերների, գաղափարակիցների, հայրենակիցների, քաղաքացիների հետ։ Եվ այսօր էլ հետաքրքիր թեմաներ կան, որոնց շուրջ կուզեմ զրուցենք։ Դուք կարող եք իդեպ նաև ձեր կարծիքները գրել մեկնաբանություններում այս կամ այն թեմայի վերաբերյալ, մենք միասին նաև դա կքննարկենք։ Ես էլ քննարկվող թեմաների վերաբերյալ եղած փաստերը կհրապարակեմ մեկնաբանությունների բաժնում, որպեսզի դուք եւս հնարավորություն ունենաք ծանոթանալու այն փաստերին, որոնց վրա հենվելով ես անում եմ վերլուծություններ։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը այսօր կրկին հոգեխանգարմունքի մեջ էր եւ թիրախը իհարկե էլի ընդդիմությունը 8 տարի իշխանության եղած Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ որ հիմա ինքը վերընտրվի, կխլի Գագիկ Ծառուկյանի առանձնատունը, այնտեղ ծերերի խնամքի կենտրոն կբացի։ Այս նույն հիմարագույն թեզը Նիկոլ Փաշինյանը պնդում էր նաև Ծառուկյանի խնամիներից մեկի Գուլոյանի առանձնատունը խլելու, որդու առանձնատունը խլելու վերաբերյալ, թե մտածում ենք ծերանոց բացենք, բան, այսպիսի հայտարարություններ էր անում, դրան առանձին անդրադարձանք այն ժամանակ, եւ ակնհայտ է, որ ոչ մի ծերանոց էլ չի բացելու, այդ առանձնատունը իրենց, եթե Աստված մի արած վերընտրվեն, իրենք իրենցով են անելու, ինչպես նախորդ բոլոր դեպքերում է եղել, այդ եթերում նաև բացեցի, Փաշինյանը այս ընթացքում այդ նախկին պաշտոնյաներից վերցված գույքը իր մտերիմներին է տվել, կամ իրենց հետ փոխկապակցված անձանց, ամենաշատը Նարեկ Նալբանդյանն է արել։ Այդ որ Գագիկ Ծառուկյանի եւ նրա խնամու տները որոշել ես Նիկոլ բան սարքել իբրև թե ծերերի խնամքի կենտրոն սարքել, կամ միջև Գուլոյանի գույքը վերցնելը, միջև Գագիկ Ծառուկյանի առանձնատունը վերցնելը, Հովիկ Աբրամյանի առանձնատունը այդ մանումենտի ծերերի խնամքի կենտրոն սարքեց, դա թույլ տվեցիք չէ վաճառի մարդը, ընդ որում ձեր մտերիմ Նարեկ Նալբանդյանին, իշխանությանը մտերիմ կանգնած այդ գործարարը գնի։ Այս եթերները եւ այս օրինակները բերում են նրա համար, որպեսզի Փաշինյանի ստերին հավատացող մեր հայրենակիցները դադարեն հավատալ այս ստերին։ Այս մարդը կատաստրոֆիկ ամբարո ստախոս է եւ ամեն անգամ այս մարդկանց մոլորեցնելու համար այս ամեն ինչը օգտագործելու է։ Մինչ անցնեմ այս թեմայի շարունակության, առաջարկում անպայման կիսել ձեր էջերում այս եթերը, որպեսզի հնարավորինս շատ քաղաքացիներ լսեն։ Հիմա տեսեք, Գագիկ Ծառուկյանի առանձնատունը խլող, առյուծ խեղդող, քաջ նազար Նիկոլ Փաշինյանը ում կերպարն էր ավելի շատ օգտագործում, երբ ընդդիմադիր գործիչ էր։ Վստահ եմ շատերդ հիշում եք իր ելույթներից խորհրդարանական գլխավոր տանձիկը, օլիգարխ տանձիկը Սամվել Ալեքսանյանն էր։ Կլինի Նիկոլ միջև ընտրությունները գան, անցնեն, Ծառուկյանը, չգիտեմ, դու հաղթես, Ծառուկյանին կպարտվեն, դու վերարտադրվես, հետո հնարավորություն ունենաս խլելու Գագիկ Ծառուկյանի առանձնատունը, խլես Սամվել Ալեքսանյանի առանձնատունը, որը քեզ հետ շատ մտերիմ է, ֆինանսավորում է եւ կնոջը թիմնադրամը եւ քաղաքացիական պայմանագիրը։ Դու ոչ միայն Սամվել Ալեքսանյանի առանձնատունը չես խլում, այլև 2025 թվականի ավարտին դեկտեմբեր եւ 2026 թվականի հունվարին քո կառավարությունը, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը 80 միլիոն դոլարի արտոնություն է տվել Սամվել Ալեքսանյանի ընտանիքին պատկանող ընկերությունին։ 80 միլիոն դոլար։ Քանի ծերանոց կարելի էր բացել, պահել, երևի ամեն անօթևան կամ խնամքի առանց խնամքի մնացած ծերերի համար կարելի էր ամեն մեկին առանձին տուն առնել Հյուսիսային պողոտայում։ Այդ 80 միլիոն դոլարով։
Բայց չէ, այդ ժամանակ ինքը ծերերի մասին չհիշեց, ինքը այդ ժամանակ հիշեց, որ Սամվել Ալեքսանյանը ժամանակին հայտարարում էր, որ Նիկոլը իր աղբերն է։ Ես այդ կառավարության որոշման վերաբերյալ հոդվածը դրեցի մեկնաբանությունում, սա 60 միլիոն դոլարին էր վերաբերվում, մեկ այլ որոշման մինչև 20 միլիոն դոլար, 20 միլիոն դոլարի որոշում էր կայացվել։ Մեկ այլ որոշման, որը հիմա դնեմ, թույլ էր տրվել, որ Սամվել Ալեքսանյանը հատուկ արտոնությամբ 350,000 կիլոգրամ գոմեշի միս բերի ու ժողովրդի վրա վաճառի որպես երևի թե տավարի միս։ Սա է Նիկոլ Փաշինյանը, հարգելի հայրենակիցներ։ Նիկոլ Փաշինյանը շարունակել է ստել, կեղծել, ցույց տալ, որ օլիգարխների դեմ պայքարի, Նիկոլ Փաշինյանը օլիգարխ է։ Նիկոլ Փաշինյանը ինքն իրենով օլիգարխ է։ Փաշինյանը պայքարում է միայն այն մեծահարուստների դեմ, ովքեր այս պահին դեռ չեն համաձայնել մուծվել իրեն։ Կամ այնքան չեն մուծվում, ինչքան Նիկոլ Փաշինյանի սրտով կլիներ։ Այն գործարարները, որոնք Սամվել Ալեքսանյանի նման տասնյակ միլիոնավոր դրամներ են փոխանցում քաղաքացիական պայմանագրի հիմնադրամին, Աննա Հակոբյանի հիմնադրամին, որևէ խնդիր չունեն այդ գործարարները։ Իհարկե հանկարծ փող ուշացնեն միանգամից խնդիր կունենան, այդպիսի դեպքեր եղել են, բայց բոլոր նրանք, ովքեր պարտաճանաչ կերպով ժամանակացույցը չեն խախտում, այդ միլիոնավոր դրամները ճիշտ ժամանակին մուծում են ՔՊ-ի եւ Աննայի հիմնադրամներին, որևէ խնդիր չեն ունենում։ Այս առումով, կարծում եմ, պարոն Ծառուկյան նաև խնդիրը այստեղ պետք է փնտրի։ Այստեղ պետք է փնտրի իր հետ կապված դժվարությունները։ Այնպես որ ստում է Նիկոլ Փաշինյանը, որևէ մեծահարուստի դեմ պայքար չկա, կամ միայն պայքար են մեծահարուստների դեմ, ովքեր հրաժարվում են մուծել Նիկոլ Փաշինյանին։ Փաշինյանը այդ մուծելու գործընթացն է փորձում կազմակերպել։ Եթե այս մարդը պայքարում է ապօրինությունների եւ անօրինականության դեմ, նույն Սամվել Ալեքսանյանը ըստ Նիկոլ Փաշինյանի պատվիրել է իր աշխատակից Արմեն Իսրայելյանի սպանությունը։ Սրա մասին ես տարիներ շարունակ խոսում եմ ու շարունակելու եմ խոսել։ Այդ սպանության գործով Նիկոլ ինչու որևէ գործողություն չկա։ Երկու անգամ 2018-ին եւ մեկ անգամ 2019-ին կառավարության նիստերի դահլիճում եւ խմբագիրների հետ հանդիպում եղել, երկու անգամ այս հարցը Նիկոլի ճակատին տվել եմ, YouTube-ում կա այդ հարցադրումները եւ երկու անգամ էլ Նիկոլ Փաշինյանը փախել է այդ հարցին պատասխանելուց։ Մի անգամ ասել է ես դատավոր չեմ, մի անգամ ասել է այ որ փաստեր լինեն իրավաբանները կզբաղվեն, բայց իրականությունն այն է, որ Արմեն Իսրայելյանի սպանությամբ չեն զբաղվում, որովհետև Սամվել Ալեքսանյանը, ինչպես խորհրդարանում ժամանակին հայտարարել էր, Նիկոլ Փաշինյանի աղբերն է։ Եթե անգամ այդ սպանության հարցով չզբաղվեն, ես կխնդրեմ բոլոր նրանց, ովքեր ժամանակ ունեն լսելու, կարող են լսել Արմեն Իսրայելյանի ձկնկուլի հարցազրույցը, մի րոպե։ Որտեղ այդ մարդը եղել է Նիկոլ Փաշինյանի, ներողություն, Նիկոլ Փաշինյանի աղբոր, Սամվել Ալեքսանյանի բաններ, աշխատակիցներ, եւ այդ մարդը ոչ միայն խոսում էր իր նկատմամբ կատարված ապօրինության մասին, այլ այդ մարդը բացահայտում էր իր կողմից արված բանը, հանցագործությունը, բացահայտում էր այն, որ գործել է հանցավոր խումբ, որի մասնակիցն է եղել ինքը, այդ հանցավոր խումբը Սամվել Ալեքսանյանի համար գողացել է մարդկանց, նրանց ապօրինի զրկել է անազատությունից, այդ հանցավոր խմբի հետ համագործակցել են ոստիկանության աշխատողներ եւ Սամվել Ալեքսանյանի իր բանդայով ոստիկանության աջակցությամբ ճնշել է մարդկանց եւ այս հայտարարությունից հետո այդ մարդը սպանվեց Մոսկվայում։ Հիմա հետաքրիր է, փնտրեցի, հիմա կդնեմ մեկնաբանությունների բաժնում, ներողություն, հա, փնտրեցի եւ գտա պարզվեց հայկական ժամանակը ջնջել է Արմեն Իսրայելյանի հարցազրույցը, որտեղ այդ մարդը խոսում էր Սամվել Ալեքսանյանի հրամանով, այդ թվում նաև իր կողմից իրականացված բազմաթիվ հանցագործությունների մասին։ Ահա ես հիմա սկրինշոթը կդնեմ նաև լինքը, դուք կտեսնեք, որ
Փաստորեն մարդիկ հասցրել են արդեն ջնջել, համարում են երևի թե պետք չի իրենց աղբորը թիրախավորել։ Էսա Նիկոլ Փաշինյան, սիրելի ժողովուրդ, եթե դուք մտածում եք, լինքը կդնեմ, մի խոսքով հիմա լինքը կդնեմ հայկական ժամանակից ու դուք կտեսնեք, որ այդ նյութը արդեն ջնջված է։ Թաքցնում են հետքերը։ Փաստորեն Նիկոլ Փաշինյանը ոչ միայն չի զբաղվում որպես պետության ղեկավար, իշխանության գլուխ, չի զբաղվում հանցագործություններով, որոնց մասին ինքը ժամանակին որպես ընդդիմադիր խոսել է, այլ նաև փորձում են թաքցնել այդ հանցագործության հետքերը իրենց ընտանեկան կայքից հեռացնելով այդ մարդու հարցազրույց, որի ժամանակ մարդը խոսել է իր նկատմամբ կատարված հանցագործության մասին։ Հիմա ինչ ասես, Նիկոլ Փաշինյան, այս սրանց դեմ պայքարի։ Այ օրինակ կարելի է, չէ, հետաքրքրվել, թե արդյոք այս մարդը, որը սպանվել է, եւ ով պնդում էր, որ իրենից իր գույքը խլել են, վերջը վերադարձվել է այդ գույքը այդ ընտանիքին, թե չէ։ Իմ տեղեկություններով վերադարձվել է եւ նա նաեւ պատճառ է, թե ինչու է լռում ընտանիք։ Այս հանցագործություններով Փաշինյան չի զբաղվում, որտեւ Սամվել Ալեքսանյանն իր աղբերն է ասել է, չէ՞ դրա մասին։ Ես եթե եթերից հետո ավելի ուշ գտնեմ այդ տեսանյութը, որևէ տեղ պիտի իմ արխիվում լինի, անպայման ես դա ձեզ կուղարկեմ, կդնեմ մեկնաբանությունների բաժնում, որ դուք տեսնեք, թե ինչ խայտառակությունը, ինչ հանցագործությունների մասին է այդ մարդը խոսում, եւ հիմա Նիկոլ Փաշինյանը ինչով է զբաղված։ Այնպես որ սիրելի ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը որևէ հանցագործության, օլիգարխի, հարուստի, չգիտեմ, նախկինում թալանած կամ չթալանածի հետ որևէ խնդիր չունի։ Նիկոլ Փաշինյանի միակ խնդիրն այն է, թե արդյոք այդ մարդիկ իրեն ենթարկվում են, թե ոչ, իրենց հիմնադրամներին փող վճարում են, թե ոչ։ Ուրիշ խնդիր չկա, այս արդարության վերականգնման բանի մասին չկա։ Նույն է Սամվել Ալեքսանյան, եթե հիշում եք, այսպես կոչված հեղափոխության ժամանակ բռնություններ գործադրում նաև բաների նկատմամբ, Նիկոլ Փաշինյանի աջակիցների նկատմամբ։ Սա մեկ, սիրելի ժողովուրդ, սա թեմա, որի մասին կուզեմ խոսալ, այնպես որ, Ծառուկյանն էլ իր հերթին հայտարարել է, որ Նիկոլ Փաշինյանը կհայտնվի առյուծի վանդակում, շեշտել է պարոն Ծառուկյանը, ворց առյուծի վանդակում, այնպես որ Փաշինյանն այստեղ զգուշությունը չէր խանգարի։ Վիզաների ազատականացում, որի մասին այսքան այս իշխանությունները խոսում են, ասում են Նիկոլ Փաշինյանը ուրեմն 8 տարի իշխանության է, բայց ժողովրդին խնդրում է, որ իրեն քվեարկեն, որ քվեարկեն ինքը վերընտրվի, ասում է դրանից 2 տարի հետո կարող են վիզաները ազատականացվել։ Բայց 8 տարին ինչ է իրանում Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն այս 8 տարին կառավարությունը խոտ ուտելով էր զբաղված, բա վիզաները ազատականացնող եք, ազատականացնեիք։ Լավ, վիզաները ջահանդամը չեք կարող ազատականացնել, դեռ պայմանավորվածություններ չկան։ Արցախը հանձնելուց առաջ Եվրամիության հետ համաձայնագիր կնքվեց, ըստ որի Եվրամիությունը խոստացավ, որ Հայաստանին կտա 2.5 միլիարդ եվրո։ Եվ այդ 2.5 միլիարդ եվրոն այն ժամանակ էլ մենք ասացինք եւ շատ այլ գործիչներ ասացին, որ դա Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու փողն է, որը տալու են, որ Հայաստանի տնտեսությունը մի քիչ ակտիվանա, ժողովրդի ձեռքը փող պտտվի, որ հասարակության ինչ-որ զանգված, որ փողով է գնահատում ամեն խնդիր, չդժգոհի Նիկոլ Փաշինյանից։ Այդ փողը չեկավ, համենայն դեպս հրապարակային հայտարարություններ չեն արվել, բյուջեում չի երևում դա,
Հիմա այդ փողը չեկավ, չկարողացաք, անկարող էիք, թե այդ փողը եկել է, բայց ձեր հաշիվներին ա նստել։ Թե ի սկզբանե էլ այդպես պայմանավորված էր, որ ասենք օրինակ, դիցուկ Նիկոլ Փաշինյանը ենթադրենք կարող էր շվեյցարական բանկերում ունենալ հաշիվներ ու այդ 2.5 միլիարդ այնտեղ նստել է։ Եթե այսպես է, կարող ենք ընդունել, որ այո, դուք բավական կարող է հետևողականորեն կարողանում եք աշխատել եւ Եվրամիությունից այդ փողերը ստացել եք։ Եթե չի եկել այդ փողերը, ապա խոստացված 2.5 միլիարդ չբերողը ինչպես կարող է վիզաների ազատականություն խոստալ կամ հասնել դրան։ Իհարկե չի լինելու։ Մարդը, որը չի կարողացել կյանքի կոչել ծրագիր, որի վերաբերյալ փաստաթուղթ են ստորագրել, հանուն որի Արցախն է հանձնել ճանաչել Ադրբեջանի մաս, որ Եվրոպան կարողանա Ադրբեջանի հետ պայմանավորվածություններ ձեռք բերի ռուսական գազի մասով, եթե այս բանը չի կարողացել անել։ Հայկական շահը զիջելուց հետո չի կարողացել այդ 2.5 միլիարդը բերել։ Այդ ինչու պիտի կարողանա վիզաների ազատականացման հասնել։ Հիմա էլ հայտարարում են, թե բա չերեզ աշտարակ երկաթգծով գնալու ենք Թուրքիա։ Այս չերեզ աշտարակը իհարկե հումոր էր, ասում են գնալու ենք Վրաստան, Թբիլիսի, հետո Կարս ենք մտնելու, հա։ Սա էլ հերթական հեքիաթն է, որովհետև տարբեր գնահատականներ կան այս մասով։ Երկաթգծերի այդ լայնությունները անգամ չեն համապատասխանում եւ վագոնները պիտի փոխվեն սահմանին, միայն սա այնքան է թանկացնում լոգիստիկ ծախսերը, որ Թբիլիսի Բաքու-Թբիլիսի Կարս այդ երկաթուղին ծավալի երևի թե 10%-ի չափով էլ չի աշխատում։ Սա ուղղակի Բայց լավ, ենթադրենք այդ գծերն էլ համապատասխանեցին, լոգիստիկան արդեն թանկ չէ, եկեք գանք, իսկ այդ երկաթգծով ինչ են տանելու Եվրոպական միություն, որ այդքան գովազդում է։ Ռուսաստանը արգելում է ջերմուկի ներկրում, Ռուսաստանը արգելում է խմիչքի ներկրում, Ռուսաստանը արգելում է ծաղիկի ներկրում իր երկիր։ Ջերմուկը եվրոպական ստանդարտներին չի համապատասխանում, ասում են, որ բան է, մկնդեղի ավելի շատ դոզակը, քան եվրոպական ստանդարտներով են նախատեսված։ Խմիչքը վստահաբար չի գնալու, այդ որակը չունի, իրանական սպիրտով հայկական կոնյակ սարքած դարձած կոնյակը չի կարող Եվրոպայում հաջողություն ունենալ։ Ծաղիկները հոլանդական ծաղիկներն են աշխարհը գրավել, դժվար է պատկերացնել, որ Եվրամիությունը թույլ կտա, որ հոլանդական ծաղիկների շուկա մտնի, ասենք հայկական արտադրության ծաղիկ։ Էսեք առաջարկում։ Դե հələ թող մի հատ, օրինակ հիմա մրգի սեզոնը արդեն մի քանի օրից կսկսի, օրինակ գիլասի սեզոն։ Պապոյան Գևորգը Արայիկ Հարությունյանի հետ 3 վագոն բարձեն, կան, ասենք մեր մարզից բարձեն ու այդ վագոններով, այդ երկաթգծով թող տանեն Եվրոպա ու ցույց տան։ Այս միրգը, որ հավաքեցին Արարատյան դաշտավայրից, հասցրեցին Եվրոպա, սա մի խնդիր։ Եվ հետո թող ցույց տան, թե ինչպես է դա Եվրոպայում իրացնում։ Ասենք եվրոպական սահմանը ոնց է անցնում։ Օրերս մեծ սկանդալ էր եղել, ռուսները նաև սանկցիաներ են կիրառում ադրբեջանական արտադրության վրա, ադրբեջանցիները փորձել են լոլիկի արտահանում կազմակերպել Բուլղարիայի տարածքով, Բուլղարիայի սահմանով մտցնել Եվրոպա, Եվրոպական միություն, հետ բեռնատարերը բոլորը հետ են վերադարձվել, որովհետև այնտեղ ասել են դե մեր ստանդարտներին չեն համապատասխանում։ Գուցե իրականում չեն համապատասխանում, բայց գլխավոր խնդիրն այն է, որ իրենք իրենց արտադրողներն ունեն, եվրոպական շուկան լցված է իրենց արտադրողներով եւ իրենք իրենց արտադրողներին պաշտպանելու խնդիր ունեն։ Հենց ադրբեջանականից էլ մի կողմ, եկեք հիշենք բանը, ուկրաինական ցորենը լեհական սահմանին ուղղակի ֆերմերները ճանապարհը փակել են եւ երկրի ղեկավարը աջակցում էր այդ բողոքի ակցիաներին եւ թույլ չտվեցին, որ իրենց տարածքով այդ ուկրաինական ցորենը գնա եւ լեհ ֆերմերները խնդիրներ ունենան վաճառքի, փոխարենը շահի Ուկրաինան։ Ուկրաինան է, որ իրենց համար պատերազմի մեջ է։ Այնպես որ սիրելի գործարարներ, այս հեքիաթը որ պատմում են, Գևորգ Պապոյանին, Արայիկ Հարությունյանին մնացածին ասեք շատ լավ։ Ասում եք եվրոպական շուկան
լոգիստիկ խնդիրներ արդեն չկա եվրոպական շուկա հասնելու, մենք ասենք օրինակ 20 վագոն միրգ ենք մթերել, խնդրեմ, նստեք կողքներս, այս երկաթ գծով միասին տանենք Եվրոպական միություն։ Հետո տեղում վաճառքը փորձենք կազմակերպել, սահմանը անցնել, վաճառքը թող գործարարներ անեն։ Տեսեք կանեն իրենք, կարող են դա անել, թե հեքիաթներ են սրանք։ Իհարկե, սրանք հեքիաթներ են, որ միջև ընտրությունները պատմվելու են, փորձելու են մարդկանց խաբել եւ ստեղծել տպավորություն, որ խնդիրներ չկան, իրենք այդ խնդիրները լուծում են։ Սա քաղաքացիներից մեկը գրել է, որ իսպանական 1 շիշ գինին ԵՄ-ում արժե $3։ Ես էլ օրինակ գիտեմ, որ այնպես չի, որ հայկական գինին մրցակցային է, գնի առումով մրցակցային է, որովհետև նույն ուկրաինական գինիներ կան բավական էժան, ուղղակի կոպեկներով, որ էլի դժվար է պատկերացնել, որ կարող են մրցակցել։ Մի հարց կա, որ հնչել է, էլի Վաչե Սարգսյանից հարգարժան, ընտրությունից հետո Փաշինյան ունենալու է անձեռնամխելիություն, թե ոչ։ Գիտեք, անձեռնամխելիություն ասելով չգիտեմ, հարգելի Վաչե, ինչ եք պատկերացնում։ Եթե անձեռնամխելությունն ասածն այն է, որ իր նկատմամբ ֆիզիկական հաշվեհարդար տեսնենք, վստահ եմ այո, որովհետև մենք ուզում ենք, չէ, որ օրինականություն հաստատվի, ի վերջո օրինական գործընթացներ տեղի ունենան Հայաստանում։ Եվ Փաշինյան պիտի կանգնի դատարանի առաջ, բայց ինքնադատաստանի թիրախ չպիտի դառնա, որովհետև դա որևէ լավ տեղ չի տանելու։ Ֆիզիկական առումով, այո, պիտի ունենա անձեռնամխելիություն, ինչպես ցանկացած նորմալ երկրում ունենում են ամենավերջին հանցագործները, անգամ մանկապիղծներն են ունենում ֆիզիկական անվտանգության անվտանգության տեսանկյունից անձեռնամխելիությունից, իրավական անձեռնամխելիություն, իհարկե մենք օրինակ հայտարարել ենք, որ ինքը կանգնելու է դատարանի առաջ, այնպես որ իրավական անձեռնամխելիության մասով վստահաբար Հայաստան Դաշինքը հայտարարել է, որ այդ անձեռնամխելիությունը չունի, որտեղ հանցագործություն է տեղի ունեցել։ Չի կարող այնպես լինել, որ մեկը գա ժողովրդին խաբի, իշխանություն վերցնի, վերջում պետությունը վարի տա ու մի քաղաքական խումբ էլ գա, ասի դե մենք անձեռնամխելիություն ենք տալիս իրեն։ Իհարկե, միայն օրենքով ֆիզիկական անվտանգությունը իր ապահովվելու է, ինչպես ապահովում է ցանկացած հանցագործի համար, եւ իրավական անձեռնամխելիություն չի լինելու, որովհետև Նիկոլ Փաշինյանը, կարծում եմ բոլորդ էլ համոզված եք, որ գործել է հանցագործություն։ Խնդրեմ, դուք նաև ձեր կարծիքով կարող եք ասել, օրինակ ովքեր են կողմ անձեռնամխելիությանը, դեմ անձեռնամխելիությանը, չգիտեմ, այդտեղ նաև քաղաքացիների կարծիքը հետաքրքիր կլինի։ Մինչև անցնեմ հաջորդ թեմային, առաջարկում եմ անպայման կիսվել այս ուղի եթերով ձեր էջերում։ Ես ասացի, ամեն անգամ հիշեցնում եմ, որ մենք տեղեկատվական պայքարի մեջ ենք, ամեն անգամ հիշեցնում եմ, որ մենք չունենք այն գործիքները, որ իշխանությունը ունի, այն ֆինանսական միջոցները, եւ ձեր էջերում կիսվելը դա աջակցություն է տեղեկատվության տարածման։ Խոստանում եմ ընտրական գործընթացից հետո, եթե ամեն բան ավարտվի, այլևս չխնդրել ձեզ որևէ բան տարածել, որովհետև այն ժամանակ արդեն դրա կարիքը ոնց որ թե չի լինի։ Ես նաև ասացի, որ այս քննարկումների տեղեկատվության տարածումը ձեր էջերում չի առաջացնում հարկային պարտավորություններ, ավելին իշխանափոխությունից հետո կնախատեսվի նաև հարկային զեղչեր։ Սա իհարկե արդեն հումոր տրամադրության բարձրացման համար։ Զորահանդես կեղծ զինանշան չօգտագործված սուեր։ Նիկոլ Փաշինյանին որոշել են զորահանդես անել մայիսի 28-ին։ Հասկանալի է պատճառը որն է, փորձում են ընտրություններից առաջ իրենց թույլ լինելու, պարտված լինելու կերպարը մեղմացնել կամ ստեղծել տպավորություն, թե իրենք բանակ են ստեղծել։ Գիտեք ժողովուրդ, այն ինչ որ իրենք ցույց են տալու, շարքային քաղաքացու համար կարող է վաու, սենց էֆեկտ տալ, հա, որովհետև ասենք մարդը թե ամբողջ կյանքում չի տեսել ֆրանսիական զենք, մեկ էլ տեսնում է, հա, հետաքրքիր կլինի իր համար տեսնել, բայց ռազմական փորձագետները, մարդիկ ովքեր հասկանում են այդ ամեն ինչից, օրինակ նախագահ Քոչարյանն էլ շատ մանրամասն խոսեց դրա մասին, սեզարների մասին կարծեմ, ինքնագնաց այդ հրետանին եւ մանրամասնորեն բացատրեց, որ օրինակ
տրամաչափերի տարբերություն կա եւ օրինակ ռուսական նույն զենքի ռուսական տարբերակը մի փոքր այլ տրամաչափի է, բայց հիմնական պարամետրերով համապատասխանում են իրար եւ տարբերությունը հիմնականում գնի մեջ է, որ ռուսականը առնվազն այս պահին 3-4 անգամ ավելի էժան է, այսինքն դուք կարող եք տեսնել զենք, զարմանալ, ասել վաու, բայց դա իրական անվտանգության հետ որևէ կապ չունենա։ Եվ սրա օգտին է նաև խոսում, եթե հիշում եք 2020 թվականին, թե 19-ին էր, իրենք բերեցին Su-35 SM-ները 120-150 միլիոն դոլար գումար ծախսվեց, Նիկոլ Փաշինյանը սելֆի արեց դրանց հետ, նկարվեց, տարածեցին, մի երկու անգամ տեսան, տարածեցին ինչպես են Su-երը թռնում։ Հետո գործին ծանոթ մի նախկին բարձրաստիճան պաշտոնյա հանդիպում ենք զրուցելիս ասում, որից խնդրում ուշադրություն դարձրու այդ Su-երի թևերի տակ, որովհետև որևէ հրթիռ չկա։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է մարտական հերթապահություն է իրականացնում Su-ն, ասում եմ, բայց եթե հրթիռ չկա, ինչ մարտական, չի կարող, ասենք ժողովրդի խոսքով թեշտը, որը թռնում է, չի կարա մարտական հերթապահություն անի, որովհետև որևէ բան, որը մարտական հերթապահություն անի, պետք է կրակելու հնարավորություն ունենա, թիրախին հարվածելու հնարավորություն ունենա։ Եթե Su-ն թռնում է եւ հրթիռներ չկան թևերի տակ, այդ Su-ի եւ թեշտի տարբերությունը միայն այն է, որ Su-ն մի քանի տասնյակ միլիոն դոլար ավելի թանկ է, քան այդ թեշտը։ Եվ ինչի համար էր այս մարդը դժգոհ այդ պաշտոնյան, որ ասում էր, գիտեք, հա, ժողովուրդը չի հասկանում, չի բանանում, թե դա որ մարտական հերթապահություն չի իրական, բայց մեր թշնամի հարևան պետություններով հասկանում են, որ սա ծաղրածու է։ Եվ որևէ մարտական հերթապահություն չի իրականացնում այս ինքնաթիռը։ Ծաղրածուից բացի տգետ է, որ չի պատկերացնում, որ հրթիռ չունեցող ինքնաթիռը չի կարող մարտական հերթապահություն իրականացնել։ Su-երը բերեցին, ոգևորվեցին, եթե փնտրեք, գտնեք այդ գրառումները Փաշինյանի վստահաբար շատերը հավանել եք, շատերը ոգևորվել եք, որ մեր բանակը այսպիսի միջոցներ ունի, պատերազմը եկավ մեր գլխին։ Վերջը այդ Su-երը որևէ օգուտ տվեցին, ոչ։ Մեր շարքային զինվորական հատվածի ավտոմատները, այն հին 60-ականների դրանից առաջ արտադրված Կալաշնիկովները ավելի մեծ վնաս են հասցրել Ադրբեջանին, քան այդ 150 միլիոն դոլար գրեթե արժեցող Su-երը։ Su-երը որևէ վնաս չեն հասցրել թշնամական կողմին, ավելին ձեզ ասեմ, Su-երը վնաս են հասցրել նաև մեր պետությանը եւ ասեմ ինչու։ Որովհետեւ դրանք մեծ ինքնաթիռներ են եւ օդանավակայանում կանգնած են, եթե հիշում եք պատերազմի օրին հայտարարվեց, որ անօթաչու թռչող սարքեր են հասել մինչև Աբովյան եւ պայթյուններ էին լսվել։ Այդ Su-երը, որոնք մետաղի ջարդոն չէ, իրենք տեխնոլոգիական լավ սարքեր են, բայց առանց հրթիռի մի խոսքով թռնող մետաղի կտորներ են, հա։ Այդ մետաղի կտորները պաշտպանելու համար լուրջ հոբ համակարգեր են օգտագործվել։ Այն ինչ որ սահմանին պիտի օգտագործվել է Նիկոլ Փաշինյանի տգիտության կամ դավաճանության արդյունքում անպետք Su-երը պաշտպանելու համար։ Զինվորների կյանքը պաշտպանելու փոխարեն այդ պաշտպանել է Փաշինյանի սելֆի Su-երը, այդ հոբ համակարգերը։ Այ այսպիսի վնաս մեզ հասցրել է, թշնամուն որևէ վնաս չի հասցրել այդ Su-երը։ Հիմա այդ դուք կտեսնեք Սեզարները, չգիտեմ ինչ, մնացած զենքերը, որոնք գնել են, որոնք լավագույն դեպքում, այսինքն ինչ որ գնել են, գուցե, ասենք 100-200 միլիոն դոլարի են, հա։ Դա որևէ իրական բան չի նշանակում, որովհետև գիտեք, զենք ունենալը բավարար չէ։ Դուք վստահ եմ շատերը տեսել եք համացանցում մի տեսանյութ կա, որտեղ կապիկի ձեռքին ավտոմատ են գնում։ Դուք կարծում եք այդ կապիկը կարողանում է բան անել, ճիշտ օգտվել այդ ավտոմատից, չէ, շուրջ բոլորը վարի է տալիս։ Հիմա մեր զինվորականներից դուրս, հա, այս քաղաքական էլիտան այդ ավտոմատը ձեռքին կապիկից չի տարբերվում, որովհետև նրանք իրենց ձեռքին ունեին 2020 թվականին նորմալ մոբիլ
աշխատող բանակ, դարան այդ բանակը վարի տվեցին։ Բանակը վարի տվեցին, վերջում ասեցին բոլորը փախան դասալիկներին, չգիտեմ, այսպեսի հայտարարություններ արվեցին։ Հիմա ով ասել, որ նույն հայտարարությունները չեն անելու։ Ասենք հիմա էլ Սեզարով կասեն փախան։ Ժողովուրդը Սեզարով եկալած փախավ 11000 դասալիկներ են ասել։ Այնպես որ մի հավատացեք սրան, մի հավատացեք ոչ թե նրա համար, որ ես չեմ ուզում, որ հավատակ։ Ես շատ կուզեի, որ Հայաստանի բանակը պատրաստված լիներ, չգիտեմ, իրավիճակին տիրապետեր եւ բանակի ղեկավարությունը չլիներ այսպեսին, ինչպեսին կա, ասեք չլներ Էդվարդ Ասերյանի նման մի տգետ, որը հայտարարեր, որ ադրբեջանցիները կսովածանան ու կգնան։ Անցավ այս հայտարարությունից քանի տարի անցավ 4 տարի ոչ ադրբեջանցիները սովածացան, ոչ էլ գնացին, ոչ էլ իրենք հանեցին նրանց։ Փոխարենը Սուրեն Պապիկյանը, որը պաշտպանության նախարար է, Աշիրում հայտարարում է, որ ինքը Հայաստանի քաղաքացիներին տրորելով կանցնի։ Ադրբեջանցիներին չկարողացան տրորել։ Էս են սրանք, հարգելի հայրենակիցներ։ Նրանց մի հավատացեք ոչ թե որ մենք չենք ուզում, այլ հավատալու չի։ Սա է պատճառը։ Այնտեղ կեղծ բաներ կար հրապարակում, ես հիմա դա էլ կկիսվեմ, մի րոպե ներողություն եմ խնդրում։ Ուրեմն հրապարակում Արագածի պատկերն են պատրաստում, մի խոսքով այդ հիվանդագին իր բանով, եւ հաստորեն բանը մարդիկ զինանշանը փոխել են առանց բանի, խաչը հանել են, փոխարենը ես չգիտեմ դա զուտ հրեական է թե ոչ, բայց հրեաների մոտ դա ընդունված ասել Դավիթի աստղն է հայտնվել այնտեղ, ես հիմա սա մեկնաբանությունների բաժնում կդնեմ։ Նայեք, ասեք վահանի վրա խաչը հանված է, դրված է այս աստղը։ Ութաթև։ Եվ այդտեղ վերևը դրոշի վրա դրված է Փաշինյանի այս հանձնած հողերի պայմաններում մնացած Հայաստանի քարտեզը։ Սա էլ ակնհայտ ապօրինություն է, այսինքն մարդիկ ինչ ուզում նկարում են, ինչ զինանշան ուզում են փոխում են, առանց օրենքի, առանց բանի, ոտի վրա։ Իսկ դա օրենքի խախտում է, զինանշանի փոփոխությունը կամ պղծումը։ Եվ վերջին թեման, հարգելի հայրենակիցներ, վերջին շրջանում բավական ակտիվ խոսում է օնլայն խաղերի, կազինոների, բաների մասին, այս առումով Հայաստան Դաշինքը հստակ ծրագիր ունի, առաջարկ ունի։ Մենք հասկանում ենք, որ օնլայն այս շահումով խաղերը չարիք են դարձել մեր հասարակության համար, եւ մենք պետք է հստակ քայլեր անենք այս իմաստով։ Մենք պետք է հնարավորություն ստեղծենք, որ մարդիկ այդ գումարները, որ պարտվում են այս բաների մեջ, օնլայն խաղերի մեջ ծախսեն իրենց ընտանիքների վրա։ Մենք պլանավորում ենք գովազդի լիակատար արգելել բոլոր տեսակի խաղային եւ բուկմեյքերական ընկերությունների գովազդը հեռուստատեսությամբ, ռադիոյով, փողոցային վահանակների վրա առցանց տիրույթում։ Ֆինանսական վերահսկողություն, սահմանել խաղադրույքների առավելագույն շեմեր, սահմանափակել վարկային միջոցներ եւ կրեդիտային քարտերով խաղադրույքների կատարումը։ Հարկային բեռի ավելացում, բարձրացնել խաղային բիզնեսի հարկային դրույքաչափերը, իսկ գոյացած հավելյալ միջոցներն ուղղել սպորտի զարգացմանը եւ կախվածության ունեցողների վերականգնմանը։ Իհարկե, գիտեք, լավագույն այսպես բանը, որ կարելի է առաջին մտքին ասել, ուղղակի բան ոչնչացնել համակարգը, բայց տեղեկատվական տեխնոլոգիաների այս դարում դու չես կարող մարդկանց կտրել դրանից լիարժեքորեն։ Մյուս կողմից սա ոլորտ է, որտեղ աշխատում են մարդիկ, եւ ոլորտ է, որը նաեւ գործունեություն է ծավալում Հայաստանի սահմաններից դուրս։ Հայաստանի սահմաններում նրանց գործունեությունը խիստ պիտի սահմանափակվի, ինչ որ փուլի գուցե նաեւ եթե այդ մարդկանց այլ տեղեր այդ հազարավոր աշխատակիցներին հնարավոր լինի տեղավորել, աշխատել, որպեսզի նրանք դուրս չմնան, ուղղակի չզրկվեն իրենց աշխատանքից եւ դառնան գործազուրկ, նրանց պետք է ապահովել աշխատանքով եւ ի վերջո գուցե նաեւ հասնել դրան, որ փակվի այդ համակարգը ամբողջությամբ Հայաստանի տարածքում, որովհետեւ սա չարիք է, ես գոնե իմ շրջապատում ասելով մտերիմներից մեջ, շատ մարդկանց ում ճանաչում եմ։
գիտեմ շատ շատերին, ովքեր թաղված են այս on-line խաղերի մեջ, եւ on-line խաղերի պատճառով նաեւ հայտնվում են թմրաշրջանառության բանի թիրախում։ Եվ ի վերջո այս on-line խաղերը, խաղամոլությունը եւ թմրաշրջանառությունը դառնում են փոխկապակցված ոլորտներ, սրանք ոլորտներ, որոնց դեմ խստագույն ձևով մենք պայքարելու ենք, որ չի անում այս իշխանությունը։ Չի անում, որովհետեւ ինչու օրինակ on-line խաղերի դեմ չեն պայքարում, որովհետեւ տարեկան 1.5 միլիարդ դոլար օգուտ ունեցող բուքմեյքերական ընկերություններից մեկը քաղաքացիական պայմանագրի եւ Նիկոլ Փաշինյանի իշխանության հովանավորներից մեկն է։ 1.5 միլիարդ դոլար տարեկան շահույթ է մարդը ստանում։ Այնպես որ այս ամեն ինչի դեմը պետք է առնել, սա պետք է կանգնեցնել եւ մենք մեր քաղաքացիներին, մեր հայրենակիցներին պետք է ազատագրենք այս խաղամոլության, թմրամոլության ճիրաններից եւ հստակ գործիքներ բանեցնելով ամենախստագույն ձևով դրա դեմ պայքարելով։ Այսօր այսքան հարգելի ընկերներ, կհանդիպենք վաղը։